հարկիստներ, հարգելի ներկաներ, ինչպես հայտնի է, դեկտեմբերի 12-ից Լաչինի միջանցքը փակված է, այժմ մենք ունենք հումանիտար անվտանգային լուրջ ճգնաժամ, մենք ականատեսն ենք լինում մի վիճակի, երբ որ Լաչինի միջանցքը փակ է վերնագիրը, սովորական լրահոսը դարձել և դա տեղի ունեցել իշխանությունների գործուն միջամտությամբ, որովհետև իրենք ամեն ինչ անում են, որպեսզի Լաչինի միջանցքը փակ է նախադասությունը, դառնա սովորական լրահոսի մաս, այսինքն մի բան, որը տեղի ունենում ոչ մեզ հետ։ Մենք դեկտեմբերի 13-ին անմիջապես նախաձեռնել էինք ազգային ժողովի հայտարարության տեքստ, որտեղ դատապարտել էինք Ադրբեջանի գործողությունները, հանցավոր գործողությունները, մեր զորակցությունն էինք հայտնել Արցախի ժողովրդին, կոչ էինք արել, որպեսզի ռուս խաղաղապահները կարողանան իրենց մանդատի շրջանակներում առավելագույնս արդյունավետ գործել, նաև մեր զորակցությունն էինք հայտնել նրանց և բացի այդ նշել էինք մեր այն սկզբունքային մոտեցումները, որոնք վերաբերում են Արցախին, այսինքն մենք գտնում ենք, որ Արցախի ինքնորոշման իրավունքի հետապնդումն է, որը պետք է լինի Հայաստանի քաղաքական օրակարգում, մենք համոզված ենք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում և մենք ելնելով Հայաստանի և անկախության հռչակագրից և սահմանությունից և ընդհանուր օրենսդրությունից կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի հանձնառություն Արցախի անվտանգությանը և այլ հարցերին տեր կանգնելու։ Ահա այս կետերի շուրջ է, որ իշխանությունները մեզ հետ համաձայն չեն, և դրա համար մեր այդ հայտարարությունը չընդունվեց, մենք հետագայում նախաձեռնել ենք լրացումներով նոր հայտարարության տեքստ, որը որոշակի ժամկետում կներկայացվի ազգային ժողովում, բայց հիմա ես կուզենայի խոսել այն սկզբունքային տարաձայնության մասին, որը մենք ունենք իշխանությունների հետ, և եթե կարճ ձևակերպենք այդ տարաձայնությունը, դա հետևյալն է. Հայաստանի իշխանությունները Ղարաբաղը դիտարկում են որպես Ադրբեջանի մաս, մենք ոչ։ Հայաստանի իշխանությունները գտնում են, որ Արցախի ինքնորոշման իրավունքի հարց պետք է չլինի Հայաստանի օրակարգում, մենք հակառակ կարծիքին ենք։ Հայաստանի իշխանությունները հրաժարվում են այն իրական հանձնառությունից, որը նախատեսված է մեր օրենսդրությամբ և մեր ընդհանրապես պետության ստեղծման փիլիսոփայության հիմքում է դրված, այսինքն Ղարաբաղյան շարժման արդյունքում առաջացած պետությունը չի կարող ասել Ղարաբաղը հանձնենք, որ խաղաղ ապրենք։ Դա այդ Ղարաբաղը հանձնենք, որ Սերգո ջանը լավ ապրի, մոդիֆիկացված տարբերակն է։ Ահա այս սկզբունքային տարաձայնությունների պատճառով է, որ մենք ընդհանուր հայտարար չունենք գործող իշխանությունների հետ։ Հիմա այն պատճառների մասին, որի շրջանակներում փակվել է Լաչինի միջանցքը։ Եթե ավելի երկար շղթագծենք Լաչինի միջանցքի փակման և Արցախի շուրջ ստեղծված ու Հայաստանի անվտանգությանը վերաբերող այս իրավիճակը ստեղծվել է 2018 թվականի մայիսի 9-ից։ Եթե հիշեք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Ստեփանակերտում և համադրեք այդ խոսքերը այսօրվա նրա հայտարարությունների հետ, ապա դրանք իդենտիկ են։ Ինչ ասվեց մայիսի 9-ին։ Ասվեց, ես չեմ բանակցելու Ղարաբաղի հարցով, որովհետև նման մանդատ չունեմ, թող ղարաբաղցիները բանակցեն, թող նստեն Ադրբեջանի հետ քննարկեն, մենք այդ մանդատը չունենք, մենք Հայաստանի կողմից ենք խոսելու։ Հիմա էլ են նույն բանը ասում։ Ասում են, մենք ի՞նչ կապ ունենք Լաչինի միջանցքի բանակցությունների հետ, թող ղարաբաղցիները Բաքվի հետ լեզու գտնեն։ Եվ ես մայիսի 9-ից սկսած այդ պրոցեսը, որը հանգեցրեց և բանակցային գործընթացի հետագա պրոբլեմներին, և պատերազմ ու պարտություն բերեց, հիմա բերել է նաև մի վիճակի, երբ որ Հայաստանը ոչ թե ձեռքերը լվանում է Ղարաբաղից, ինչպես շատ հաճախ
în cartcov voci ciști zeva cherpu mentale, sail, amen cher, năpastume, vor pisi la cini micianscă pacmana, vor vetef, iar cu azar xaner cu tvacani, octembri vețin, prahaiu, teri uneța scaracom, handipman în tascum, vor imasna excelen, pașiniana alievă, macrona e mișele, ait handipman în tascum, Nicol Pașinian a hamadzainele Garabagh-ը դիտարկել որպես Ադրբեջանի մաս։ Դրանով ֆունդամենտալ փոփոխություն է մտել ամբողջ Ղարաբաղյան գործընթացի մեջ եւ բանակցային տրամաբանության մեջ, որովհետեւ Լաչինի միջանց քաղաքացիությունը Պրահայում վերացվել է։ Եթե Ղարաբաղը պատկանում է Ադրբեջանին, ապա ի՞նչ Լաչինի միջանցքի մասին է խոսքը։ Եվ ահա հոկտեմբերի 6-ից հետո Բազմիցս միջազգային հարթակներում հաստատվել է այդ թեզը, որ Հայաստանի իշխանությունը ընդունել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, չի հերքվել Հայաստանի իշխանության կողմից, ավելին քարոզվել է դա, եւ մեր հայտարարություններն էլ են դրա վկայությունը, որ իրենք չեն միանում, պարզ ասելով, որ մենք չենք կարող ստորագրել նախադասության տակ, որ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, մենք չենք կարող ստորագրել մի հայտարարության տակ, որտեղ խոսվում է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին։ Մենք չենք կարող խոսել Հայաստանի հանձնառության մասին, փողը տալիս ենք, մնացած մասով ոչ մի բան չենք խառնվելու։ Դիվանագիտական է ձե բանը, միջամտություններն էլ դա չեն կարող չանել բնականաբար, բայց գլխավոր մեխը այն է, որ Հայաստանի իշխանությունը Ղարաբաղը դիտարկել է Ադրբեջանի մաս։ Եթե Ղարաբաղը Ադրբեջանի մաս է դիտարկվում, ինչի մասին ի դեպ նաև Աստանայում խոսեց Ալիևը եւ նորից հակադարձում չստացավ Փաշինյանից, դրա մասին խոսեցին նաև Ռուսաստանից, որ հայերը համաձայնել են Պրահայում, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, էլի որևէ հերքում չկա։ Այսինքն ամբողջ քաղաքականությունը եւ եթե նայեն ԿՊ-ի առանձին գործիչների նաև հայտարարությունները, իշխանությունները շրջանառության մեջ են դրել հետեւյալ թեզը. Առաջին, Ղարաբաղը պետք է հանձնենք, որպեսզի Հայաստանը փրկենք։ Երկրորդ, Լաչինի միջանցքի հետ կապված մենք չենք միջամտում, որպեսզի հերոսաբար պահենք Զանգեզուրի միջանցքը։ Երրորդ, Լաչինի միջանցքը փակել են ռուսները ադրբեջանցիների հետ։ Չորրորդ, ռուսական ռազմաբազան Հայաստանում սպառնալիք է Հայաստանի անվտանգությանը, որովհետև Ադրբեջանը դրանից է գրգռվում եւ հարձակվում Հայաստանի վրա։ Սրանք հայտարարություններ են, որոնք նշանակում են աշխարհակահաղական ռևերսներ, ինչը խոստացվել էր Չանել 2018 թվականին։ Սրանք հայտարարություններ են, որից օգտվելով է նաեւ Ալիևը իրականացնում իր հանցավոր քայլերը, այն է փակե պահում Լաչինի միջանցքը, որը նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությամբ պետք է չաներ։ Այս բոլոր բաղադրիչները միմյանց հետ համադրելով մենք գալիս ենք այն եզրակացության, որ Լաչինի միջանցքը փակ է մնալու այնքան ժամանակ, կամ եթե նույնիսկ բացվի, պարբերաբար փակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանում քաղաքական փոփոխություն չի եղել, քաղաքականության փոփոխություն չի եղել։ Իսկ քաղաքականության փոփոխությունը նշանակում է իշխանափոխություն։ Շատ պարզ պատճառը, որովհետև Հայաստանի իշխանությունները առևտրի առարկա են դարձրել Հայաստանի եւ Արցախի գույությունը, եւ ըստ էության, եթե մենք նայենք արևմուտք Ռուսաստան հակադրությանը եւ մեր տարածաշրջանում ով ինչ դիրքորոշում է բռնել, պարադոքսալ է, բայց Ռուսաստանի ռազմավարական դաշնակից Հայաստանը իր իշխանությունների մեսիջներով, իր քարոշությամբ, իր բոլոր հայտարարություններով ամենաշատն է միացած արևմտյան կոալիցիային։ Միջդեռ մեր խնդիրը պետք է լիներ դուրս գալ այդ բախման արանքից։ Որևէ պետություն, այդ թույլ Վրաստանը, չի հայտարարել, որ ռուսական ռազմական ներկայությունը այս տարածաշրջանում սպառնալիք է իր անվտանգությանը արևմուտք Ռուսաստան հակադրության կոնտեքստում, Հայաստանի իշխանությունը հայտարարել է։ Ադրբեջանը նույնիսկ չի հայտարարել պաշտոնապես, որ Հայաստանում ռուսական ռազմաբազան սպառնալիք է
անվտանգությանը տարածաշրջանային եւ անկայունություն է բերում։ Հայաստանը հայտարարել է, ամփոփելով խոսքս ասեմ, որ Լաչինի միջանցքի հետ կապված խնդիրները առայժմ գտնվում են ներքաղաքական դաշտում, մենք կարող ենք փոփոխություն մտցնել այս իրավիճակում, եթե կարողանանք հանրային քաղաքական լայն կոնսոլիդացիայի միջոցով Հայաստանի քաղաքականության փոփոխություն